Ողջույն սիրելի գործընկերուհիներ, սիրելի հետևորդներ, ձեզ հետ է Անին Ալբանդյանը, իմ հերթական պատվերներով, և այսօր շատ մեծ պատվեր չեմ այլ, այսինքն 3 նվերներ էի պատվիրը, ձեռնոց և նաև ոծանելիք նվիրելը, սա պատվերի մյուս մասն է, դանակն է ավտոզակազով եկան, սա մրգի դանակն է մեր, նայեք ինչ լավն է, մակերեսը, ասեմ մակերեսը հատուկ այնպիսի նյութ է կսված, որպիսի կտրվող ապրանքները չկպչեն, չմնան դանակի վրա, սա էլ մսի դանակն է, նայեք ինչ լավն է, ահա, ոյ, այսպես, տեսեք ինչ լավն է, նույն մակերեսով, Վավերլի կլուբից վերցրել եմ ինձ համար այս հայլայթերը, նայեք, նույնքը դեմքի կոնտուր և կոնտուր և սա այլ հայլայթեր է, նայեք, այսպիսի, եթե երևում է, լույսը լավուչի փայլ ունի, ինքը սենց թիկի նման բացվում է և կսվում է մաշկին, այդ օսկրերին, քցին և այլն։ Եվ այս մարմինը մաքրող, քանի որ ամանորյա տոներ են և շատ ենք տարբեր ուտելիքներ խառնում և այլն, ծննդակարգ խանգարվում է, ստատա լյոխկը սիելի այս վտաբույսերի խառնուրդ եմ վերցրել, որը կխմեմ այդ ամբողջ ընթացքում։ Եվ իհարկե մեր հրաշք կատալոգը ամանորյա, այստեղ կան խնայողություններ, ունենք 50% վերջի քարտեր այս կատալոգում և տեսեք շատ շատ ակցիաներ օծանելիքների վրա և այլն։ Շնորհակալ եմ Ֆաբերլիկ ինձ նման հնարավորություն ձեռնելու համար հաճելի և օգտակար գնումներ կատարել առանց տանից դուրս գալու։ Հաջողություն, շնորհակալություն, եթե ձեզ հետաքրքիր է իմ կանալը, խնդրում եմ լայք արեք և բաժանորդագրվեք, հաջողություն։